Աստված հոգին լուսավորի։ Ինձ ինչ եմ ասում։ Մետ հանգստացել է։ Եկել էինք, հետդ խոսայինք, օր խնդրեինք, բացատրեինք, դուք ինչ արեցիք, սպանեցիք աղբուրս, երկու երեխա ընտեր թողեցիք։ Սիտո, ինչ օր, ինչ բան, դուք որտեղից եք այդքան փողը բերելու, հա՞, քանի ամսում, քանի տարում, հա՞։ Լսի լովա, ես մարդակեր չեմ, ոչ էլ գազան եմ, բայց ես շատ լավ հասկանում եմ, որ այդքան փողը երեխու բուժման համար չէր։ Դուք երեխուն առիթ էիք արել, որ այդ փողը կողանաք, ու մտածում էիք, որ հետո կգաք մոտս, կպատմեք հիվանդ երեխու մասին, ես էլ կխղճամ, չէ՞։ Լսի, դուք ամոթ չեք անում, հը՞։ Տիգրանը այդքան բանը մենակով չէր անի, դուք միասին եք արել, ու տենց էլ մտածել եք, որ կգաք, կլացեք, ու տենց կանցնի, կգնա, չէ՞։ Չէ, այդ փողը հետ էինք տալու, հետ էինք տալու, անձամբ բերելու ենք, հենց քեզ տայինք։ Լովա, դու հիմա այդքան էլ լավ վիճակում չես, ու ես կասկածում եմ, որ ասածները ստեղ հասնի, դու ուղղակի ուշադիր, լսի, ինչ եմ քեզ ասում, լավ։ Ես հազար անգամ զգուշացրել էի, որ հանկարծ չվնասեն, բայց ես էլ եմ մարդ, ինձ էլ կարելի հասկանալ, չէ։ Ես չէի կարող նստել ու նայել, ոնց եք դուքից թալանում, իսկ ես ամեն ինչ արել եմ ձեր ընտանիքների համար, ամեն ինչ, իսկ դուք ինձ թալանեցիք, հատկապես Տիկոն չպիտի տես բանաներ։ Տիկոն ստեղ ընդհանրապես կապ չունի, այդ ես եմ արել։ Դե պարզա, պարզա, հիմա քո վրա ես վերցնում, որովհետև աղբերդ էլ չկա։ Ասում եմ, ես եմ արել, Տիկոն ընդհանրապես կապ չունի, ես։ Դա կարևոր չի, մոռացի այդ փողը։ Ոնց, ոնց մոռանա։ Նստի, այս ամեն ինչ կբացատրեմ։ Հիմա լսի, ես ընտանիքիս հետ գնում եմ Ամերիկա, դա գիտես, շատ կարևոր դիվանագիտական աշխատանքի եմ անցնելու, ու ես ամեն ինչ ինձ պետք չի, ես մոռանում եմ ես փողի մասին, իսկ դու մոռանում ես ինչ ա եղել, հասկացար, Տիգրանը ընկել ա, ուղակի ընկել ա, հասկացար։ Չէ, դու կախպորը սպանել ենք։ Լսի լովա, ես գործը որ մտավ դատարան, համինձ ավատ լինելու, համ էլ քեզ, էլ եմ կրկնում, Տիգրանը չկա, էլ հետ չես բերի, բայց կան Տիգրանի երեխաները, որոնց դու պիտի պահես, դու պարտավոր ես պահել, դրա համար էլի կրկնում եմ, ես մոռանում եմ փողի մասին, իսկ դու մոռանում ես ինչ որ կատարվել ա, հասկացանք իրար։ Ուզում ես աղբորս ծախեմ։ Լսի լովա, ես մի բան եմ ուզում, որ դու խելքդ գլուխդ հավաքես ու հասկանաս, որ առաջին մեղավորը հենց դուք եք, ու դուք ոչ մի իրավունք չունեք իմ փողերի հետ հիշող խաղեր խաղալ, դրա համար ես քեզ առաջարկում եմ ամենախելամիտ բանը, լսի, մոռանում ենք այդ փողերի մասին, ինչ ես արել, ում ես տվել, կարևոր չի, ես հանգիստ հաստում եմ իմ աշխատանքին, իսկ դու քեզ արդարացնում ես նրանով, որ դու պետք է երեք երեխա պահես, ու դու իրանք չունես դատարանի դռները ընկնելու, որովհետև Տիկոն չկա, ու այդ գողության ամբողջ պատասխանատվությունը հենց քո վրա է, քո, հասկանում ես, իսկ Տիկոյի սպանությունը ապացուցող ոչինչ չկա, ոչինչ, մենակ դու ես, ոչ մի մկա, հասկացեր, ես որ լսի ինչ եմ ասում։ Լսի լովա, ես երեխուս անունով եմ երդվում, ես չէի ուզում սենց լինի, կուզես հավատա, կուզես չէ, ուղղակի ես շատ ճղայնացած էի ու վիրավորված, որ դուք տես բան եք արել, բայց հավատա, ես չէի ուզում, որ Տիգրանը մահանա։ Ինչ
Մայրս չէր զանգում, ու ես ուրախ էի, որ չի զանգում։ Այն օրը սենյակի հեռախոսով մորս ձայնը լսելուց հետո ես օրերով փակվում էի նկուղում կամ սենյակում, ու անընդհատ հիշում էի, ոնց էր մեղադրում ինձ։ Ես նեղացել էի, որ մայրս չի հասկացել իմ պահվածքի պատճառը, չի հասկացել, թե ինչքան վատ եմ զգացել ինձ, ինչքան վատ եմ զգացել, որ կանչել եմ։ Ինչքան եմ կարոտել, ինչքան եմ վախեցել ու քանի անգամ եմ Անիկի հայացքներից թաքնվել աթոռների հետևում։ Ես ապրում էի հոր եղբորս տանը, ամեն օր սպասելով հրաշքի, հաստատ իմանալով, որ ոչ մեկ իմ հետևից չի գալու, ամեն դռնթակոցից ու հեռախոսի զանգից շփոթվում էի։ Չեք հաց ուտում, այի հացը ձերս։ Բայ ձու, ձու կերեք էլ։ Չեք նստ։ Ես կբացեմ։ Մաքրան նոր տան, թե կմաքրաս։ Բարի օր։ Երկար եմ այստեղ կանգնելու։ Ներս եկեք։ Գիտեմ, որ զարմացած եք, բայց երևի նստեմ, երկար ճանապարհ եմ եկել։ Անսպասել էր ուղղակի, բայց Նարինն էլ բան չի ասել։ Նարինան չգիտե, որ եկել եմ։ Մարի ջան, արի բանես։ Տատիկն է, քո գրետը տատիկն է, Նարին է իմ աման։ Տատին ես չէ, մենք գնալու ենք ստեղից, գնալու ենք չէ մամայի մոտ։
Միասին դուրս կգանք, խոսենք։ Պիտի խոսենք։ Երեխեք, սենյակ գնացեք։ Անեք երեխեքի այս սենյակ դուրը։ Ես քեզ տեսել եմ նկարով։ Մարի լուսի, սենյակ անցեք։ Ես Մարիին կտանեմ հետս։ Ուր։ Դեռ չգիտեմ։ Հյուրանոց։ Դեռ չեմ վերցրել։ Մարին մեզ չի խանգարում, ավելի ճիշտ սխալ արտահայտվեցի, ոչ թե չի խանգարում, այլ մենք մեր երեխուն կպահենք այնքան, ինչքան որ պետք է, ինչքան որ կուզի։ Հիմա այս երեխուն հետս կտանեմ, մի քիչ կշփվենք, հետո պարզ կդառնա։ Ինչ որ մեկը ասել է, որ… Դե, եթե ես հիմա այստեղ եմ, ուրեմն ինչ որ մեկը ասել է, որ գամ լավ է։ Դե, ձեր թորն է։ Ես դեռ չգիտեմ ինչքան այստեղ կմնամ, բայց այս ընթացքում թող հետս լինի, Նարինեն այլ ընտեղ ավելի հանգիստ կլինի։ Չի, մեր հետ վատա։ Երեխան փախել էր, չէ։ Թող ակնվի դուրս գանք, մեքենան սպասում է դրսում։ Ես ուղղակի չեմ ուզում տպավորություն ստեղծվի, որ մենք Մարին չենք պահում, Մարին ապրելու տեղ չունի, իսկ դուք եկել եք փրկության։ Դե, եթե եկել հասել եմ։ Անիկ, ասա երեխան թող ակնվի։ Սուրջ թեի։ Չէ, չէ, ոչինչ պետք չի, մեքենան ինձ է սպասում։ Ալո, Նարինեն է։ Ալո, Նարին։ Մարի, մամա տա զանգել, արի խոսը։ Մարի, չես լսում, ասում եմ մամա տա զանգել։ Դրսում քեզ են սպասում, մամա տա խոսա հետը։ Արի, ասա, տատիկի տեսար։ Մամ, ես ուզում եմ դուք ասես, ես իրան չեմ ճանաչում, ես չեմ ուզում իրա հետ գնամ։ Կճանաչես, կշփվես հետը, կճանաչես, արդեն տեսել ես, չէ։ Չեմ ուզում, մամ, ես չեմ ուզում ոչ մեկի մոտ մնամ, խնդրում եմ, մամ, ինձ քո մոտ տար։ Ինչ չես լսում, չես հասկանում, Մարի, ես էլ կուզեի, որ ստիպված չլինեինք, ստեղ հասնեինք, մեծ աղջիկ ես, Մարի։ Ամեն ինչ չի, որ մեր պատկերացնելով ու ուզելով է լինում, դու ուզեցիր, որ պապան գա, չէ, պապան եկավ, ուր է հիմա պապան, Մարի։ Տատիկիդ հետ կմնաս որոշ ժամանակ, մինչև ես կարողանամ հետ գալ,
ու դու կանես այնպես, ինչպես ես եմ ասում Մարի։ Լսեցիր։ Ասա, որ լսեցիր ինձ։ Ասա, որ հասկացար ինձ Մարի։ Ասա, որ տատիկիդ հետ կմնաս այնքան, ինչքան որ պետք լինի։ Լսեցիր։ Մամ, ես վախենում եմ։ Ինչ? Մարի? Մամ, ես վախենում եմ։ Մարի, ես քեզ չեմ լսում, Մարի։ Բայց դու ինձ լսեցիր, կանես այնպես, ինչպես ես եմ քեզ ասում, հասկացար։ Լսեցիր, Մարի, Մարի։ Ուխ, ուղիվս, գունձս, հրոշքս։ Մարի, իմացի, որ դու ես որոշելի, որտեղ ապրես։ Ես շատ եմ ուզում, որ իմ հետ ապրես, շատ։ Բայց տատիկը հեռվից հայկել, ուզում ես գնա հետը մի քիչ մանեկեք, շփվեք, հետո մեկը գալու ես տեղ, գալու ես արևս։ Քանի մաման ու ապերը Գերմանիայում են, դու կմնաս ապարի հետ, լսում ես ինձ արևս, հա։ Ախ, կեքս, կմնաս չէ ապարի հետ։ Das alles besser sein wird. Ja. Rosa Zieg. Rosa Zieg. Schnurrkalotzen. Sei das. Զայրացա, որ կարոտում ամենց, որ կարոտում ահորը ու կանչեց։ Երևի մի բան են չի եղել, երևի նեղացրել են երեխուս, ու հիմա էլի ես նեղացրի։ Բայց ես չեմ կարող գնալ։ Եթե ես թուլանամ, ինքնել կթուլանա։ Ու եթե մի պահ հավատա, որ գնալու եմ, էլ չի կարողանալու հարմարվի։ Բայց ես չեմ կարող գնալ, մահերը, մահերի համար ենք ասել ստեղ։ Ես հենց նոր արեցի այն, ինչ երդվել էի կյանքում չանել։ Ես հենց նոր արեցի այն, ինչ մայրս էր անում, ու ասում էր, որ ինձ համար անում, որ ես ուժեղ մեծանամ։ Ու ես հետ նույն մեթոդով իմ երեխուն ուժեղացրի։ Բայց սիրտս հազար կտորա լինում։ Ներսարի, առաջացի։ Դուրդ գալիս է այստեղ։
Քիչ հետո գիչնենք ներքև կընտրենք։ Կամ եթե կուզես կարող եմ ասել ընթրիքը ներս բերեն։ Մաման է ասել, որ գաս։ Հա։ Ասեց, որ տանից փախել ես, որ քեզ վատ ես զգում։ Հիմա դու ես ինձ պահելու։ Դեռ միասին կմնանք, համել հնարավորություն կլինի ծանոթանալու։ Դու ինչի չէիր գալիս մեր տուն։ Ես հեռու եմ ապրում, Մարի։ Մաման քեզ չէր զանգում, դու էլ իրան չէիր զանգում։ Այդ երկար պատմությունը, ու արդեն կարևոր չի։ Չասեցիր, որ դա ենք ընտրում, ներքևում, թե բերեն վերև ուտելիքը։ Դու մամայիս չէիր կարոտում։ Ուրեմն հիմա էլ ինքը ինձ չկարոտում։ Բաներ կա, որ ես քեզ չեմ կարող հիմա բացատրել, Մարի։ Այդպես ա ստացվել։ Մամաս քեզ կարոտում էր։ Երբ քո մասին էի խոսում, լացում էր։ Ինքը Արենի նկարնել էր ցույց տվել մեզ։ Ու շատ էր պատմում ձեր մասին։ Հերիքա, ես չեմ եկել այստեղ քո պատմությունները լսելու։ Ուզում եի իմանալ, որտեղ ենք ընտրում, այդքան բան։ Կարելի նման բաներ անել, Մարի։ Տանից փախնել, մեծերին չլսել։ Դու չես հասկանում, մեծ աղջիկ ես, որ եթե այդպես ադասավորվել, ուրեմն պիտի հարմարվես։ Ես փախել էի, որովհետև մամայիս ու պապայիս էի կարոտել։ Ու բոլորն ասում էին, որ իրանք էլ չեն գալու։ Հոպարս էլ, որ պապայիս հետ խոսում էր, ասում էր, որ չգա։ Եթե իրանք չեն գալու, թող ինձ էլ իրանց հետ տանեին։ Ես իրանց շատ էի կարոտել, դրա համար ուզում էի փախնեի։ Ես չեմ ուզում քո հետ ապրեմ, որովհետև դու էլ ինձ չես սիրում, Անիկ Տոտան էլ ինձ չի սիրում, թող մաման էլ չգա, արդեն ինքն էլ ինձ չի սիրում ու չի կարոտում։ Կոնե հոպարն է ինձ մի քիչ սիրում, ես չեմ ուզում ոչ մի կիտ էտ ապրեմ, որովհետև դու էլ արդեն մտածում ես, որ ես մեղավոր եմ։ Ես ուղղակի ուզում էի, որ պապաս գար, թող ինձ ավել լավ ա մանկատուն տանեն, բայց ես չեմ ուզում քո հետ ապրեմ։ Արի, արի գրկեմ։ Բարի լույս։ Լավ քնացիր բոլես։ Չգիտեմ ինչ ես սիրում, բայց ոնց որ համով բաներ են բերել։ Մստի, այս այս։ Շնորհակալություն։ Համովա։ Այս ամոտ բերեմ բալես կեր անգիս։ Ինչ թվում ա թարմ այդ ներկեշիկից փորձի։ Դուրդ կգա։ Հմ։
Ես ուզում եմ, որ դու իմանաս, որ ես քո մամային շատ եմ սիրում։ Նեղացել եմ, եղել են դեպքեր, որ չեմ կարողացել մոռանալ։ Համովա։ Բայց իրան միշտ սիրել եմ, շատ։ Ես քեզ էլ եմ շատ սիրել առանց տեսնելու։ Շատ։ Ու հիմա նայում եմ քեզ, ու հասկանում եմ, որ ես շատ բան եմ կորցրել, շատ բաներից եմ ուշացել։ Կեր, դու կեր բոլես, հացով կեր։ Ես քո մամայի նման չեմ, ես խիստ եմ։ Երևի տատիկները խիստ չեն լինում։ Ես դրան էլ պիտի սովորեմ։ Դու սիրուն ես, մամաս էլ ա սիրուն։ Էլ չեմ ուզում։ Չէ, դնամ ես տար։ Հյութը չես ուզում։ Ամեն ինչ լավ կլինի։ Երբեք չմտածես, որ դու մեղավոր ես։ Լսում ես։ Մամաց խալը արել, որ քեզ մեղադրել է։ Դու մեղավոր չես։ Բայց ես եմ ասել, որ գա։ Որովհետև կարոտել ես։ Հիմա կուտես։ Հետո միասին կգնանք, քեզ համար նվեր կգնենք։ Ուզում ես։ Դու լավն ես։ Զանգում են, բալես, տեսնեմ ու ամեզ զանգում, հա, այսա կգամ։ Հալո։ Տիկին Գրետա, Եվրոպայից զանգուն է, հարմար է միացնեմ։ Այո, միացրեք։ Հելո, միս Գրետա, you gave this phone number. Oh. Is everything okay now? No, your husband in resuscitation. The condition worsened sharply at night. Բարև ձեզ, համեցեք։ Ես մենակ եք եկել։ Մենակ եմ։ Ճիշտ ասած, լողը տանը չի։ Ավելի լավ, ուզում էի դես հետ առանձին խոսել։ Նստիր, ես ուզում։ Նստիր։ Ինչ ես արվացար։ Ինչ-որ բան կուզեք սուրջ, թե մի բան։ Չէ, ոչ ինչ եմ ուզում, ես իր ժամանակ չունեմ։ Ես շատ լավ հասկանում եմ, Անիկ, որ քեզ հաճելի չի Մարի իմ պահելը։ Մանավանդ, որ դա երկար ժամանակով։
Ես քեզ չեմ քննադատում։ Դու պարտավոր ես։ Եվ ոչ ոք պարտավոր չի ուրիշի երեխային պահել, եթե դա չի ուզում անել։ Ես շատ բան եմ հասկանում, Անիկ։ Շատ բան։ Եվ որ ամենակարևորն է, հասկանում եմ, որ տան մտնոլորտը կնոջից է կախված։ Իհարկե տպավորություն կա, որ տղամարդն է ընտանիքում որոշում ներկայացնում, բայց կնոջ դերը շատ մեծ է, կնոջ ազդեցությունը ամեն տեղ է։ Այս դեպքում էլ Մարիի տանից փախչելը, այս ամբողջ իրավիճակը քո ձեռքերում։ Ինչ եք ուզում դրանով ասել։ Ուզում եք ասել, որ ես եմ մեղավոր, որ Մարին տնից փախել է։ Նորից եմ գրկնում։ Ես չեմ եկել այստեղ քեզ քննադատելու։ Այլ ուզում եմ անել առաջարկ, որ բոլորի համար լավ լինի։ Որ թոռնիկը սիրեն այստեղ ապահով զգա, մինչև Նարինեն կհասնի Երևան։ Ես ձեզ չեմ հասկանում։ Որոշել էի գոնե մի ամիս մնալ այստեղ, բայց մի ժամ առաջ զանգեցին ու ասեցին, որ ամուսնուս վիճակը կտրոկ վատացել է, ու ես պիտի գնամ, բայց որպեսզի իմ գնալուց հետո ամեն ինչ նորից չխառնվի իրար և Նարինեն զբաղվի հանգիստ մհերի խնամքով, դու պիտի փորձես համակերպվել Մարիի հետ, խնամել նրան և անել ամեն ինչ, որ թոռնիկը սիրեն այստեղ անկոչ հյուր չզգա։ Իսկ ես քեզ կօգնեմ։ Այդ ինչպես է կօգնելու։ Մեր պայմանի մասին կիմանանք միայն ես ու դու։ Նայիր։ Ես ամեն ամիս քեզ այդքան գումար կուղարկեմ, Անիկ, որպեսզի թոռնիկս ֆինանսապես էլ ձեզ համար նեղություն չլինի։ Եվ դա միայն Մարիի համար չի արվում։ Չեմ ուզում ավելորդ խոսել։ Հուսով եմ, մենք իրար հասկացանք։ Ես ուզում եմ, որ թոռնիկը սիրեն լավ զգա այստեղ, ապահով ու սիրված։ Պարտադիր չի, որ դա հենց այդպես է լինի։ Կարևորը, որ զգա։ Դու կարող ես այնպես անել, որ տպավորությունը ճիշտ լինի։ Իսկ ես կշարունակեմ օգնել քեզ այդ հարցում։ Այս ծրարի մեջ նաև իմ հեռախոսի համարն է։ Ձեր տան համարը ես գիտեմ։ Կապի մեջ կլինենք։